Սիրելի բաժանորդներ, հիմա այդ ցանկանում եմ, որպեսզի միասին պատրաստենք ոսպով առողջարար աղցանք։ Ես արդեն բոլոր բաղադրիչները կտրատել եմ, որպեսզի չափազանց շատ ժամանակ չխրվի ձեզանից, պարզապես կներկայացնեմ, որը ինչպես, իսկ դուք կպատրաստեք արդեն հեշտությամբ։ Վերցրել եմ կանաչի խառը, կանաչի մի հատ դուր մոնչանամանով, ցույց տամ ինչ կանաչիներ եմ օգտագործել։ Ուրեմն տեսեք, այստեղ ես շատ կանաչիներ ունեմ, կանաչիները ես միշտ առատ գնում եմ, եւ կոդեմ կա, եւ համեմ կա, մաղադանոս, թարխուն, սող, ամեն ինչ կա։ Այս բոլոր կանաչեղենից ես շատ առատ կդրադել եմ, որովհետեւ ինչպես միշտ ասել եմ, կանաչին չափազանց առողջարար է։ Դրա համար խորհուրդ կդամ ձեզ էլ, որ միշտ առատորեն օգտագործեք։ Գինը մատչելի է, բայց որակը չափազանց ավելի մեծ։ Կանաչեղենը ես լվացրել եմ տաք ջրով եւ կտրատել եմ։ Ուրեմն եպել եմ ոսպը, ոսպը շատ եմ եպել, տեսեք այնքան է եպել, որ ինքը արդեն համարյա փխրուն է դարձել։ Մենք այսպես ենք սիրում ոսպը, այս տարբերակով եմ եպել, որպեսզի ինքը փխրուն լինի։ Իսկ եթե դուք օրինակ ուզում եք հյուրասիրեք պարզապես այս աղցանը, ընտանիքի անդամներից դուս արդեն նաև հյուրերին պատրաստեք այնպես, ինչպես կցանկանաք։ Մի փոքր թույլ թողեք, որպեսզի եպվի։ Ես այստեղ վերցրել եմ նաև աղցաններ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, աղցանի հենց համեմունքներ, ինչպես նաև աղ։ Վերցրել եմ նաև կարտոֆիլ, խաշել եմ, կտրատել եմ եւ այսպես բոլորը միասին կտրատել եմ։ Կարտոֆիլը, այստեղ ես խաշել եմ նաև գազար եւ կարմիր տակ, այս երեքը միասին եմ խաշել, դրա համար էլ տեսեք, մեր կարտոֆիլը ինքը գեղեցիկ դեղնավուն գույն է ստացել։ Կարտոֆիլն էլ այստեղ լավ եփված է ու փխրուն է դարձել, տեսեք։ Իսկ դուք եթե ուզում եք ձիգ ու հադիկ երևաց էր աղցանը, կարող եք մի փոքր թերի խաշել այն։ Այստեղ կդրադել եմ գազարը եւ կարմիր տակը, կուբիկացև, բոլորը կդրադել եմ կուբիկացև։ Ձուն կդրադել եմ սարկի օգնությամբ, ես միշտ ցույց եմ տվել ձեզ, որ մի անգամից երկաթները կտրում են, կարող եք ձեռքով կտրել կամ ինչով որ կարող եք։ Օգտագործում եմ նաև գազար, որը քերիչով եմ անցկացրել մանր տարբերակով։ Սիրելիներ, հիմա կցանկանամ, որպեսզի ցույց տամ նաև, թե ինչ է մեզ անհրաժեշտ։ Ես պետք է ավելացնեմ այս աղցանին նաև ձետ, մեկ սուրճի բաժակ ձետ, լցրուփեր, մոնչան։ Ինչպես նաև թթվասեր, բաճական թթվասեր երբեր։ Ես ասեմ, եթե ինչ-որ բան չունեք եւ դուք ուզում եք այս աղցանը պատրաստեք, հիչ պարտադիր չէ, որ բոլոր բաղադրիչներից պարտադիր լինի։ Պարտադիրը այն է, որ միշտ պատրաստեք աղցան եւ ձեր ընտանիքի անդամները միշտ սնվեն առողջարար։ Իսկ ինչ վերաբերվում է ոսպին, ոսպը չափազանց առողջարար է, ինքը իր վիտամիններով գերազանցում է եւ մսին, եւ ծվին։ Ես բաղադրիչները եւ պատրաստեմ այս հիանալի աղցանը նոր հիանալի տարբերակով։ Ես այս աղցանը կպատրաստեմ տորտի տեսքով։ Ներ հիմա արդեն ուզում եմ, որպեսզի պատրաստենք, թե ինչ տարբերակով ենք
եմ պատրաստել, տեսեք ինքը ինչքան գեղեցիկ հիանալի տեսք ունի։ Եթե կիսեք, տեսեք ինքը լրիվ հարգերով է մնաց է սմետանե կրեմի դեր է տարել, որը ամրացրել է բոլորը միասին։ Արեք, պատրաստեք, կերեք Անուշտինի և մեր ալիքում էր, ովքեր բաժանորդակրված չեն, պարտադիր բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ առողջարար, որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Ինչպես...